ժողովուրդ ողջույն։ Գնում ենք։ Ես եմ Սալ։ Հայ, հայ։ Ու մյուսները Լիանան, Լիան ողջույն։ Ողջույն։ Լիլուշը, Լիլ ողջույն։ Ու Մաշա։ Մայ չի նկարել։ Չի նկարել։ Դե լավ է, սուրի վրա։ Գնում ենք օվկիանոս։ Երեք մնացիք մեր հետ։ Մարինա դելրեն հասել որտեղ է սակասը Մարինա դելրեն հա արդեն հասնում ենք այնտեղ իսկ այդ նավիգատորը հասանք օվկիանոս։ Turn right onto Pacific Avenue. Սափի նոր մեքենան, որով եկել ենք։ Marina del Rey. Մարստը ապրեր։ Հատ ես ունցավազան հավեսին։ Ուտ չայիմ։ Մեն ծիտիկները։ Ես էլ մեկ ուղողուստեն։
ենք հաց ուտելու, կոչվում է Վեգաս, ուր Զավիթյանյան, ուր որ է գետենք այս էլ ստեղա, շատ մարդկանց չեմ նկարի կաղողադուրները չգա, բայց բուֆետը հիմա կնկարեմ։ Այս տարը չինական տակ, ճապոնական մթերքը ընդեղ հավաքում ես, տալիս ես իրենք տակ-տակ պատրաստում ես։ Իդեպ այս բյուրմենիներից փորձեցի, շատ լավն էր, կորեական։ Մենք ճշտնասած արդեն գերել ենք, եկանք շատ փակցած էինք, մի անգամից վերցրեցինք, նստեցինք, գերանք, նոր մտածեցի, որ կարելի է նկարել։ Հետաքրքիր է, այս ուստրից այս վերցրեցի, բայց այնքան լավը չէ, ուրիշ չէ կան։ Այս տրաբի տերիկները լավն էր շատ։ Այս պիզմենի շատ համեր։ Այս ասինով։ Շատ ապաները։ Ստեղ չերի սուպերա։ Սոնգա, ութունա, վերցրեցի բայց չկերա։ Սուշիները։ Այս սպիտակովը շատ լավն էր, այսնը բարվար չի, ինչ-որ ձուկ ատել սպիտակ, բայց ինչա չգիտեմ, լավն էին բոլորն է, լավն էին սուշիները։ Այս բաներից չվերցրեցինք, կարելի է միրգ վերցնել։ Սեխերը անհամար շատ է ստեղ է։ Երեխեք հիշում եք բանը Եգիպտոսում։ Այս բաները ֆրանսական սպիտակ որբոսով։ Այստեղից արդեն սալատներն են գալիս, խառնում ես իրար, ինքդ սալատը ինքդ ես պատրաստում։ Են էլ հում։ Այսին մեր սաթը երի վերջացրել ենք արդեն։ Հայ, սաթ։